շատ կազմակերպեց ցույցը, որտեղ վստահ չէին կարող են կազմակերպել վիրուսի պատճառով, ինչպես նաև թուրքական եւ ադրբեջանական մեծ համայնքի, որտեղ որ ալյասկայում շատ են իրենք, բայց այնուամենայնիվ որոշեցինք, որ պետք է կազմակերպենք։ Ալյասկան չնայած ամերիկայի ամենամեծ նահանգն է, բայց այստեղ մոտավորապես 80 հայ կա, վստահ չենք, որ բոլորը կմիանան մեզ, բայց ցույցի ժամանակ այնքան մարդ էր հավաքվել, որ մենք ապշած էինք։ Մեզ հետ էին նաև հույները, ռուսները, ուկրաինացիներ, ինչպես նաև քուրդ ազգի ներկայացուցիչներ։ Մոտավորապես 2.5 ժամ տևեց մեր ցույցը։ 80 հոգի կար, ամեն անձ իրեն ձեռքում ուներ պաստառները, որոնք գրված էին «Կառնեցեք պատերազմը Արցախին դեմ», «Ազատ անկախ Արցախ», «Արցախը Հայաստանին է պատկանում»։ Քանի որ հնարավոր չէր դրոշները մեկ շաբաթում հասցնել Ալյասկա, այստեղ մենք դրոշները մեր մյուս անձով կազմակերպում էր մեր հետ միասին։ Հա, միասին դրոշները պատրաստվել են Ալյասկայում։ Ամուսինս, երբ որ լսեց, որ Հայաստանում վիճակը լավ չի Արցախի պատերազմի համար, ասեց, երբ որ լավ ժամանակը Հայաստանը վայելել եմ, հիմա էլ նեղ ժամանակին պիտի գնամ հայ ժողովրդի մոտ լինեմ։ Ես ամուսինս էլ կազմակերպել եմ fundraiser Facebook-ի միջոցով, որը գնալու է One Armenia, մոտավորապես $7,600 հավաքվել ընկերների միջոցով, դա էլ շուտով կլինի հայկական հիմնադրամում։ Թեկուզ ֆիզիկապես Հայաստանում չենք, բայց հոգեպես, սրտով ու մեր աղոթքով առաստված սիմվոլի հետ ենք ու հայ ժողովրդի հետ ենք ու հաղթելու ենք անկասկած ու դուխով։ Մենք պիտի հաղթենք, Արցախը ազատ պիտի լինի։ Եվ վստահ եմ, որ եթե օրը գա, մենք ինքներս պիտի գնանք Հայաստան, պիտի լինենք Հայաստանում մեր հայ ժողովրդի կողքին։